Երկրին այսօրի գլխավոր թողարկման ժամն է, ես եւ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Հայաստանի վարչապետի տիկնոջ ցանկությունը ցավոք իրականացավ Աննա Հակոբյանի հրավերը Մեհրիբան Ալիևային, որ գաղ Ղարաբաղ թեյ խմելու երազանքը իրականացնի, այսօր դրա ականատեսնել եղանք ու այդ ամենը առանց հրավերի անհրաժեշտության։ Դեռ ավելին, Ադրբեջանի նախագահ Նուտիկինը ճանապարհի օդանավակայանի հիմնարկերքին մասնակցեցին, համացանցում տեսանյութեր հրապարակեցին, դրոշ բարձրացրեցին ու հերթական անգամ սպառնալիքներ հնչեցրեցին հայ ժողովրդի հասցեին։ Դավաճանված Շուշի Ալիևների այցին անդրադառնում է Մարնե Մելքսեցյանը։ Ես հիմա ուզում եմ Մեհրիբան Ալիևային հրավիրել Ղարաբաղ, եւ նա կարող է լինել մեր հյուրը, եւ կարող է մենք այնպես, ինչպես հայ ժողովուրդը, արցախցիները գիտեն, ինչպես ընդունել հյուրին եւ ինչպես հարգել հյուրին, եւ ընդունված մեր հյուրընկալության կանոններից է նաեւ հյուրին պատվել իր երաշտությամբ, մենք կարող ենք ապահովել մուղաղը եւ կարող ենք իրականացնել նրա երազանքը, եւ նա լինի մեր հյուրը եւ Ստեփան Ղարաբաղում լսի իր սիրելի մուղամը։ Հայաստանի վարչապետի տիկնոջ այս հայտարարությունից 1 տարի է անցել։ Մեհրիբան Ալիևան այսօր Շուշիում է առանց հրավերի։ Իսկ Աննա Հակոբյանը հայրենիքում չէ, լրատվամիջոցներում շրջանառվող տեսանյութերի համաձայն դուստրերի հետ Մոսկվայում է։ Ֆիզուլի ռայոնում։ Ցուցադրական հակուկապով ու ժեստերով Արցախ կատարած հերթական այցի ընթացքում Իլհամ Ալիևը կնոջ եւ դստեր հետ նախ մասնակցել է Ֆիզուլի Շուշի ճանապարհահատվածի ու Ֆիզուլիում օդանավակայանի կառուցման հիմնարկեքին, հետո Շուշիում Ալիևները մտել են Սուրբ Ղազանչեցոց, հայկական այն եկեղեցին, որն այս պատերազմի ժամանակ մեկ օրում երկու անգամ ռմբակոծել էին հենց Ադրբեջանի զինված ուժերը։ Այցելել են նաև Արցախի կառավարության միջոցներով վերանորոգված մահմեդական մզկիթները, որոնք ի տարբերություն Ղազանչեցոցի ռազմական գործողությունների ընթացքում չեն վնասվել։ 1992-ի մայիսի 8-ին Բեկոր Աշոտի, 26-ի Յուրայի, Դուշման Վարդանի, Դուդուլի, Վիգեն Զաքարյանի, Երազդանցի Աբոյի ազատագրած Շուշիում այսօր Իլհամ Ալիևը բարձրացրել է Ադրբեջանի դրոշը։ Իսկ Շուշիի կենտրոնում սպարապետ Վազգեն Սարգսյանի արձանի տեղում հիմա ադրբեջանցի մշակութային գործիչների արձաններն են։ Շուշին ադրբեջանական կողմին հանձնվել կապիտուլացիայի մասին նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանի ստորագրած հայտարարության արդյունքում։ Այեր, քիմսա։ Եթե Հայաստանում ինչ-որ մեկը մտածում է ռևանշի մասին, նորից կտեսնի մեր երկաթի աբրունցքը։ Ադրբեջանցի զինվորականների հետ հանդիպմանը Ալիևը չի մոռացել նորից խոսել հայկական հավանական ռևանշի մասին, ագրեսիվ տոնով ու ժեստերով կրկին հրապարակային սպառնալիքներ հնչեցնելով հայ ժողովրդի հասցեին։ Ադրբեջանի նախագահը շարունակում է նաև առաջ քաշել հայկական կամ տարածաշրջանի այլ ժողովրդների քրիստոնեական ժառանգությունն աղվանական ներկայացնելու կեղծ թեզը, որը պաշտոնական Երևանի պնդմամբ Ադրբեջանից դուրս որևէ լուրջ շրջանառում չունի։ Երկու օր առաջ Բաքվում ընդունելով կրթության, գիտության և մշակույթի հարցերով իսլամական կազմակերպության գլխավոր տնօրեն Սալիմ բին Մոհամեդ Ալ-Մալիքին Ալիևը հայտարարել էր, թե իբր հայերը փոխել են իրենց քաղաքների և գյուղերի անվանումները, նույնիսկ քրիստոնեական կրոնական հուշարձանների ծագումը։ Հինկովկասյան աղվանքի եկեղեցիներն էլ վերածել են հայկական եկեղեցիների։ Հայաստանի արտգործնախարարությունից Ալիևին հիշեցնում են, երբ հայկական հուշարձանները կառուցվում էին, Ադրբեջանը դեռ գոյություն էլ չուներ։ Հայկական ժառանգության ինքնության խեղաթյուրումը մշակութային թալանի փորձ է, ինչը նաև համապատասխան միջազգային իրավական գործիքների կոպիտ ոտնահարում է։ Հայկական հազարավոր կրոնական և աշխարհիկ հուշարձաններ արարվել են Ադրբեջանի ստեղծումից դարեր առաջ և որևէ առնչություն չունեն ադրբեջանական ինքնության հետ։ Այդ հուշարձանները հայ ժողովրդից օտարելու փորձերը չունեն ոչ մի պատմական, դավանաբանական և բարոյական հիմնավորում։ Հատկանշական է, որ աղվանացման թեզն Ադրբեջանն առաջ է քաշել նաև Նախիջևանի հայկական խաչքարերի ոչնչացումն արդարացնելու նպատակով, ինչը ցույց է տալիս հայկական հուշարձանների ինքնության ոչնչացման և խեղաթյուրման գործելակերպի վտանգավորությունը։ Աննա Նախդալյան նահազանգում է ՍԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի հետ հանդիպմանը, Ալիևի առած հայտարարությունները եւս մեկ անգամ ապացուցում են, որ Ադրբեջանի իսկողության տակ գտնվող տարածքներում հայկական մշակութային ժառանգությունը լուրջ սպառնալիքի տակ է, եւ այդ պետությունը չի կարող լինել մշակութային ու կրոնական հուշարձանների պատշաճ պահպանության երաշխավորը։
Խաթարելով միջազգային հանրության ջանքերը ուղված Արցախի մշակութային ժառանգության պահպանմանը, Ադրբեջանը շարունակական խնդիրներ է ստեղծում միջազգային մասնագիտական կառույցների, նախևառաջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համար մուտք գործելու տարածաշրջան, վերջինիս մեղադրելով կողմնապահության մեջ։ Այնինչ իրականում Ադրբեջանն է անպատասխանատու կերպով շահարկում կրոնական գործոնն այն պարագայում, երբ Հայաստանը մշտապես հանդես է եկել միջկրոնական երկխոսության և քաղաքակրթական համագործակցության դիրքերից, մշակութային ժառանգությունը համարելով համամարտկային և համընդհանուր արժեք։ Երևանից Բաքվին հիշեցնում են նաև, որ հայ ժողովրդի մշակութային արժեքների յուրացումը կամ խեղաթյուրումը հայ ժողովրդի իրավունքների ոտնահարումը չեն նպաստում տարածաշրջանային խաղաղությանը։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն Այսօր։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համար հայկական գերեվարված պատմամշակութային կոթողների տարածքներ մուտք գործելու խոչընդոտներ ստեղծող Ադրբեջանի նախագահը հայտնել է Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցի նորոգելու պատրաստակամության մասին։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանը համոզված է, որ Ալիևը թատրոն է սարքում խաղում է։ Ակնհայտ փաստերի վրա չփակող եկեղեցին ռմբակոծել է հերքողը, այսօր պատրաստակամություն է հայտնում նորոգել այն։ Պատմաբան Հայկ Դեմոյանը հանդես է եկել ասուլիսով, որի ժամանակ անդրադարձել է մի շարք կարևոր հարցերի, որպես առաջնային խնդիր առանձնացրել է գերիների վերադարձը, հաջորդը փախստականների հարցն է։ Նրա կարծիքով կառավարությունը չի կարողանում լուծել օրհասական խնդիրները։ Տրանսպորտային ապաշրջափակման պայմաններում պատմաբանը կարևորել է դեպի Ստեփանակերտ օթային ճանապարհի ապահովումը։ Կարծում եմ, որ այդ հարցը ընդամենը 1 րոպեում խոսելու եւ հանձնարարություններ տալու խնդիր էր Մոսկվայում, գոնե վերջին հանդիպման ժամանակ։ Ինչ ունի Ադրբեջանը ստանալիք Հայաստանից, որպեսզի այս հարցը դերևս մնա չլուծված կարգավիճակում։ Հայկական կողմը միանշանակ գերիների հարցից հետո պետք է անդրադառնա փախստականների հարցին։ Տրանսպորտային ապաշրջափակման պայմաններում և Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման դեպքում պետք է հստակ արձանագրել Երևան Ստեփանակերտ թռիչքների անընդհատ և ամենօրյա թռիչքների անհրաժեշտությունը և Գորիս Ստեփանակերտ թռիչքների առկայությունը շատ կարևոր է, որպեսզի հայկական կողմը ոչ միայն ցամաքային կապի երաշխիքը ունենա, նաև օդային կապի երաշխիքը ունենա։ Ռադիոյով լսեցի, որ Իլհամ Ալիևը որոշում է կայացել Ղազաչեցոց եկեղեցին վերականգնելու հետ կապված, չասեմ ողջունել է, բայց այդ նույն Իլհամ Ալիևը Ղազանչեցոցի ռմբակոծումը համարում էր ֆեյք նյուզ։ Երկիր մեդիա հեռուստաընկերությունը ստացել է հանրապետական սփռման իրավունք հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի լիցենզավորման հանրապետական և մայրաքաղաքային սփռման մրցույթների արդյունքում փակ գաղտնի քվեարկությամբ է ընտրել հայտ ներկայացրած հեռուստաընկերություններին։ Երկիր մեդիան 688 ձայնով երկրորդ տեղում է։ Հանրապետական սփռման իրավունք են ստացել նաև Արմենիա, Շանթ, ԱԹՎ և Կենտրոն հեռուստաընկերությունները։ Միայն մայրաքաղաքային սփռման իրավունք են ստացել 5-րդ տալիք հայկական երկրորդ Արմնյուս, Ամեկ Պլյուս, Ֆրի Նյուս, Դարկ 21 հեռուստաընկերությունները, Արփի Մեդիա, Սամանապակ պատասխանատվության ընկերությունը։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը այսօր հանդիպում է ունեցել գյումրեցիների հետ։ Վազգեն Մանուկյանը իր ելույթում նշել է, որ անհրաժեշտ է ստեղծել նոր կառավարություն, որը ի վիճակի կլինի երկիրը ոտքի կանգնեցնել և կայունացնել, որից հետո պետք է անցկացնել արտահերտ ընտրություններ։ Հանդիպումից առավել ուշագրավ հատվածները ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ինչ պիտի անի նոր կառավարություն։ Առաջինը պատերազմի հարց։ Կարող է գալ նոր կառավարություն և վերսկսի պատերազմը, եթե մեկը տենց բանանի, ուրեմն խելագարը։ Ներկա պայմաններում պատերազմ վերականգնելը դա խելագարություն է։ Առնվազն 2-3 տարի պետք է, որպեսզի բանակը մի քիչ գոնե ոտքի կանգնի։ Դրա համար ցանկացած պատերազմ ինձ համար հիմա անցանկալի է։ Էլ չեմ ասում, որ Հայաստանն ու Արցախը երբեք իրենց նախաձեռնությամբ պատերազմ չեն սկսել։ Դիմացինը պատերազմ է սկսել, մենք հաղթել ենք կամ այս անգամ պարտվել ենք, բայց մեր կողմից չի, որ պիտի պատերազմ լինի։ Երկներից ցանենք, որ պատերազմ։ Մենք շատ բանի կարող ենք հասնել, մենք շատ կարող ենք հզորանալ, բայց այս պահին մտածել պատերազմի մասին անհետեցություն։ Մենք պետք է վերցնենք, հետո քննարկենք այդ պայմանագիրը։ Պայմանագրի առաջի կետով մենք պետք է պահանջենք, կկատարվի թե չէ, դա ուրիշ, բայց Հայաստանը պետք է պահանջի,
որ առաջիկետը կատարվի, ասեն Կուբատլի եւ Զանգելանի մոտ զորքերը որտեղ կանգնած էին, կանգնեն, որտեղ Սյունիքի դեմ կանգնեն։ Երկրորդ կետը, դա 8-րդ կետը, գերիների վերադարձ։ Գերիների վերադարձը պարտադիր պիտի կատարվի, մինչև գերիների վերադարձը։ Մեզ հետաքրում են առաջիկետը, մեզ հետաքրում է գերիներինը, Ադրբեջանին հետաքրում է մենակ մի բան։ Այսինքն երկու բան, մեկը Ղարաբաղի հարցն է, որ արդեն մտածում է կամաց-կամաց կմարսի, եւ երկրորդ հարցը ճանապարհ, որպեսզի Նախիջևանը միանա Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ։ Այն մնացած բանի վրա ինքը կտած ունեն իրան պետք։ Այդ պայմաններում, եթե վարչապետը գնում է բանակցելու գերիների մասին, հարցը դնում ես, մինչեւ գերիների հարցը չլուծվի, ուրիշ հարց չեմ քննարկում։ Դեմ են, դուրս շրխկացրա դուրս արի։ Նիկոլը կարա տենց բան անի։ Վախեցած, պարտված, ստորացած, իր իշխանությունը պահելու համար հազիվ հազար իշխանությունը պահելու, այդպիսի մարդը կարող է համարձակ քայլ անել միջազգային ասպարեզում, ոչ մի դեպքում։ Պատերազմի հետ կապված նաև այն հարցը կա, որ մենք պետք է Արցախի հարցը նորից մտցնենք Մինսկի եռանախագաների քննությանը, հարցը պետք է դնենք։ Նախ եւ առաջ Արցախի ամբողջությունը պետք է ապահովել այդ հադրութի շրջանով բանով, Արցախը աղանդին միավոր, եւ շարունակենք բանակցությունները Արցախի ստատուսի վերաբերյալ։ Եռանախագաները դրանում շահագրգռված են, Ադրբեջանը դրանում շահագրգռված չի, ուրեմն մեզ սպասում է բավականին մեծ քաղաքական, ոչ ռազմական, այլ քաղաքական պայքար է սպասում այս։ Հաջորդ հարցը կապված անվտանգության հետ։ Մեզ պետք է շտապ 2-3 տարվա ընթացքում կարողանալ վերականգնել բանակը։ Ես ձեզ ասեմ, որ առանց Ռուսաստանի մեզ հիմա խաղաղությունը պաշտպանում է Ռուսաստանը։ Ես չեմ անում ռուսական խաղաղապահ զորքերը որ չլինեին, ինչ կաներ Ադրբեջանը կամ Թուրքիան։ Հիմա մենք ինչ որ չափով պաշտպանված ենք ռուս խաղաղապահ զորքերով, բայց Ռուսաստանն է միակն երկիրը, որտեղից մենք զենքը կարող ենք կամ ձրի գնել, ձրի վերցնել, կամ շատ էժան գնել։ Մեզ պետք է արագ-արագ ոտի կանգնել։ Եվ ես ձեզ ասեմ, որ տարիների ընթացքում մեր ընդհանուր շահերը համընկնելու են։ Թուրքիան անընդհատ լկտիանալու է, Ադրբեջանը լկտիանալու է միացած Թուրքիայի հետ, այս տարածաշրջանում մեծ փոփոխություններ են լինելու, եւ այս շատ ցավում եմ, որ այդ փոփոխությունների ժամանակ, երբ որ մենք արայն մեծ օգուտներ ստանանք, մենք այսպիսի փալաս վիճակում ենք գտնվում։ Բայց Ռուսաստանին էլ է ճերմել հիմա, որ մենք կանգնենք ոտքի, բայց ոչ Նիկոլի միջոցով։ Ես որ նայում եմ իրար վրա, ոնց են նայում այդ 11-ին, սարսռում ես ուղղակի, ինչ արհամարհանք կա բոլորի հայացքում, երբ որ նայում եմ Նիկոլ Փաշինյանին։ Անվտանգության հետ միասին պետք է ներքին անվտանգությունն էլ ապահովել։ Մենք ուշադրություն չդարձրեցինք, երբ որ արտասահմանյան ֆոնդերով սկսեցինք ֆինանսավորել մեր երիտասարդներին։ Ու մեկ էլ կամաց-կամաց պարզվեց, որ երիտասարդները մտածում են լրիվ ուրիշ ձևի, ոչ միայն գումար ստանալու համար, այլ երբ որ երիտասարդ ժամանակից դուրան բավականին լավ գաղափարներ ես ասում, արդարություն, ազատություն, համերաշխություն, բայց կամաց-կամաց այդ գաղափարները սրսկելով մեջը, մեջներից ընտրում ես, ով քեզ կարող է ծառալ լինի, և հիմա Հայաստանում մենք ունենք երիտասարդության մի հատ շեր, որը գնաց պատերազմում զոհվելու, և երիտասարդության մի հատ շեր, որի համար հայրենիք բառը ոչ մի արժեք չունի, ուրեմն պետք է ընդունել օրենքներ։ Դա չի նշանակում բոլոր ֆինանսավորող կազմակերպությունները փակել, կան լուրջ կազմակերպություններ դրսում, որոնք իսկապես համամարտկային գործով են զբաղվում, բայց մենք պիտի լինենք ունենանք օրենք, ինչ կազմակերպություններ իրավունք ունեն սա ֆինանսավորվելու։ Մենք պետք է կարողանանք վերահսկել Facebook-ը, ոչ թե ազատությունը Facebook-ի, ֆեյքերը, մենք պետք է իմանանք, որ Facebook-ով հնարավոր չլինի մեր երկրում խլրկություն ստեղծել։ Հիմա Facebook-ով ցանկացած երկրում հեղափոխություն են անում։ Այսօրում ես ձեզ ասեմ, որ ԱԱՀԿ-ն զբաղված է, ես չեմ իմանում 2.5 տարի առաջ ինչ կամով էին արդյունավետ աշխատում, եթե չեմ հետաքրել այդ հարցով, ցավոք սրտի ես նեղավոր եմ, բայց հիմա որ նայում եմ, իրանք ոչ մի լուրջ գործով զբաղված չեն, իրանք զբաղված են քաղաքական հետապնդումներ, կոռուպցիայի անվան տակ ուղղակի գնում են քաղաքական հետապնդումներ, ու չես ուզում, սկսում ես ձերբակալել, հետո հետաքրես, մորաքրոջ տղեն, կոշիկը որ առել է, այդ ինչ գումարով առել,
ու հսկայական կազմակերպություն, որը պետք է ապահովեր Հայաստանի անկախությունը, ազատությունը, անվտանգությունը, զբաղված է դատարկ գործերով։ Եվ մի հարց էլ առաջացավ։ Մենք մեր երիտասարդերին ճիշտ չենք դաստիարակում։ Մեր դպրոցական դասակրքերը վատն են։ Ես չեմ խոսում մաթեմատիկայի, ֆիզիկայի մասին, դա առանձին բան է։ Բայց մենք երիտասարդերի մոտ չենք պատվաստում այն հպարտությունը իրենց պատմությունով, հպարտությունը իրենց արժեքով, այն թերով, որ մենք կատարել ենք համաշխարհային համամարտկային քաղաքակրթության կառուցելու մեջ։ Ես այդ օրինակը քանի անգամ վերել եմ, բայց մի անգամ էլ վերեմ։ Երբ որ Ճապոնիան մեջ թափով առաջ էր գնում, եթե հիշում եք 70-ական թվականներին, եւ մեկ էլ աճը սկսեց նվազել, նա կասում են, որ այն ժամանակ պաշտպանության նախարար էր, անվտանգության խորհրդի, հետո վարչապետ դարձավ։ Անվտանգության խորհրդի միստում ասեց, ես գիտեմ ինչ ենք մեր բանը նվազում, համախառն ներգին արդյունքը։ Որտեղ ասեց, ես կարծացի աղջկաս դասագրքերը, այնտեղ արդեն քաղաքնասիրությունը չէին քարոզում մեր երիտասարդներին։ Չկա հայրենասիրություն, չի լինում նաև տնտեսական զարգացում։ Հայտնի դեպք ասեմ միայն, այն տարիներին, որ Բրազիլիան աշխարհի չեմպիոն էր դառնում ֆուտբոլից, 2%-ով համախառն ներքին արդյունք աճում էր։ Այսինքն առանց հայրենասիրություն, առանց դաստիարակության, մենք չէ, այսինքն կարևորագույն դպրոցը դա ոչ միայն ապագայի համար մասնագետ պատրաստելն է, դպրոցը հայ քաղաքացի պատրաստելն է, որին կհեշտությամբ չընկնա սորոսական ազդեցությունների տակ, ինքը ճիշտ ու սուտը կարողանա իրարից տարբերել, դա էլի անվտանգության խնդիր է։ Անվտանգության խնդիր է նաև կանգնացնել բյուջեի թալանը։ Հիմա բյուջեն վարչապետի համար ոնց որ գրգանի փողը լինի, ոնց կուսի կծախսի։ Նույնիսկ սփյուռքահայերի հավաքած 120 միլիոն դոլար հետից վերցրեց, մտցրեց բյուջեն։ Ոնց ուզի օգտագործի։ Պետք է բյուջեի թալանը վերացնել, կոռուպցիայի դեմ պայքարագնում, բայց կոռուպցիան նույն ձևի կա, միտեղ պակասել է, միտեղ ավելացել է, եւ իրանք հավեսով ընկել են այդ գործի մեջ։ Կոռուպցիան եւ բյուջեի ոչ թալանելը դա ոչ միայն տնտեսական հարց է, դա երկրի անվտանգության հարց է նաեւ, ու դրանով լուրջ պետք է զբաղվի։ Հիմա գանք տնտեսական հարցերին, ամենաբարձրն ինձ համար դա է։ Նայեք, սոցիալական ծախսերը էյապես աճել են։ Մենք ունենք հազարավոր զոհված մարդիկ, որոնց ընտանիքներին պետք է նպաստ տալ։ Մենք ունենք վիրավորներ, որոնց հարցերով պետք է զբաղվել։ Մենք ունենք անօթևան մարդիկ, որոնք փախստական են, Արցախից եկել են եւ իրանցով պետք է զբաղվել։ Այսինքն մեր սոցիալական ծախսերը էյապես աճել են։ Իսկ ինչ է կատարվել տնտեսությանը։ Տնտեսությունը մի հատ մեծ անկում ունեցավ կորոնավիրուսի ժամանակ, պատերազմը ավելի մեծ հարված տվեց, այսինքն մեր տնտեսությունից եկած եկամուտները նվազել են, մեր սոցիալական պարտավորությունները մեծացել են։ Սա մի անգամից լուծումը երևում է երկու բան։ Մեկ պետք է հաշվել, որ տնտեսությունը զարգանա, որ փող ունենաս։ Երկրորդը ուզես չուզես պետք է դրսից փող գա Հայաստան։ Դրսից փող գալը երկու ճանապարհին է։ Կամ դու պարտք ես վերցնում, Հայաստանը առանց այն մեծ պարտքեր ունի, բայց ես կարծում եմ մենք սիրված պարտքի վերցնի, բայց պարտքի տոկոսը կախված է նրանից, թե ինչ վստահություն կա այդ երկրի եւ այդ երկրի ղեկավարության նկատմամբ։ Այսինքն մենք կարող ենք հիմա պարտ վերցնել, եթե անվստահելու երկիր է, եթե դու երկրում կայունություն չունես, այդ տոկոսը այնքան բարձր է, որ դու այժմյան խնդիրը տեղափոխում ես հաջորդ սերունդի վրա։ Գնում շատ շատ կարևոր է ունենալ վստահելի պետություն, վստահելի իշխանություն, գնալ ինչ որ գումարներ վերցնել հնարավորին ցածր տոկոսով։ Երկրորդ խումբը գումարների գալու են մեր սփյուռքահայերից։ Սփյուռքահայերից ես հիմնականում ավելի շատ հույսը կապում եմ Ռուսաստանի հայերից, որոնց մեջ եւ միլիարդատերներ կան, եւ իրանք շատ հստակ ասում են, քանի Նիկոլ իշխանությանը ոչ մի կոպեկ չի մտնել Հայաստան, իրանք սպասում են փոխվի իշխանությունը, որպեսզի իրանք գումարները մտցնեն։ Ըստ որոնք գումարները մտցնեն ոչ թե միանգամից եկամուտ ստանալու համար, այլ հայրենասիրությունից ելնելով գումարը մտցնեն, ասեն ոչ, եկամուտը մի քիչ ուշ կստանան։ Այսինքն այդ տեսակետից էլ շատ կարևոր է շտապ
փոփոխություններ կատարել Հայաստանում եւ վստահության առժան, որտեղ իշ բանը տնտեսությունը դա վստահություն է։ Եվ կան օրենքներ, որոնք խանգարում են, որպեսզի մեր դենողները փող դնեն։ Մինչ այդ sense է, եթե մեկը բանկում փող ուներ, դա գաղտնի էր, այս եթե հատուկ քրեական գործ չկար, որը բերում էր հաշիվ բացելու, իրավունք չունեին։ Հիմա դա հեչենար, այսինքն բանկային գաղտնիքը նորից պետք է վերականգնել։ Առանց դրա փող ունեցող մարդիկ այստեղ չեն գա, փող չեն ներդնում։ Երկրորդը, այս գույքահարկը, որ բարձացնում են, դա ընդհանրապես հերանիցում է եւ փոքր բիզնեսի եւ մեծ բիզնեսի։ Այն ապորինի հարստացա։ Ժողովյան, այնքան հեշտ է այդ բաներով խոսալ, այնքան հեշտ է մարդկանց ասել, դու վատ ես ապրում, որտեվ քեզ թալանել է, հիմա ես իրանց փողը կվերցնեմ, կտամ քեզ։ Երկուսը քեզ տարի սպասում եք այդ փողը, ստացել եք այդ փողը։ Բա ուր է այդ փողը։ Երկուսը քեզ տարի սպասում ենք մենք, իրանք պետք է թալանածը վերեին մեզ բաժանեին, ես ոչ մի կոպեկ փող չեմ ստացել այդ թալանուց։ Իրանք ստացել են։ Գիտեք, ես մի օրինակ բերեմ։ Ռուսական հեղափոխությունից հետո, 17 թվի հեղափոխությունից հետո, բազմաթիվ անօթևան մարդիկ կային։ Եվ այն ժամանակվա բոլշևիկյան բյուրոն որոշեց, ասեց, այդ խնդրեմ չկա։ Մենք կվերցնենք հարուստների բնակարանները, կսարքենք կոմունալ բնակարան, որ մի քանի ընտանիք ապրի, եւ հարցը կլուծենք։ Եվ ձեր կարծիքով անօթևանների ո՞ր տոկոսը բան եղավ ապահովեց բնակարանով։ 2% է, դա ճանապարհ չի։ Իհարկե կոռուպցիայի դեմ պետք է պայքարել, եթե մեկը իշխանություն ունենալով և օգտվելով իր իշխանությունից փող է աշխատել, ընդդուք միջև գնդակահարություն պետք է անել, այդ չի արդյունք։ Բայց դրա անվան տակ ձեզ կարան խաբել, ինչ կան ուզում են, ես խնդրում եմ ուշադիր եղեք։ Կոռուպցիայի դեմ պայքարում են ոչ թե այն, որ ես ազնիվ մարդ եմ, ուրեմն կոռուպցիոներ չեմ։ Չէ, դա օրենքներով է և որոշակի բաներով։ Լավ, մենք ասում ենք իրան քշենք, բայց ո՞նց քշենք։ Գիտեք, այն սկզբում դրսում են փտակիցներին ասեցի, երբ որ նոր սկսվեց, ես մտածում էի, որ միլիոն մարդ կա Երևանում, միլիոններ դուրս կգան, որտեղ իրանց բռնաբարել են, մեր երկիրը ոչնչացրել են, ո՞նց կարող է մարդը դուրս չգա փողոցի։ Բայց մարդիկ այնքան էին ընկճված, նախևառաջ հազարավոր ընտանիքներում սուքեր, կորած, գերինգած, զոհված ազատամարտիկներ, թաղում, դիակ փնրել եւ այլն եւ այլն։ Հետո շատ մարդկանց ճանաչում եմ, տանը, գիտեմ, որ տանը նստած լաց են լինում, բայց հավես չունի տնից դուրս գալու, այնքան է հիասթափված։ Մի մեծ հատված էլ սպասում է, կորոնավիրուսը վերջանա, թողնի Հայաստանից գնա։ Կորցրել է այդ վստահությունը։ Դրա համար մեզ պետք չի մեր ժողովրդին մեղադրել։ Դա այդպիսի վիճակ է ստեղծվել, բայց դա մեծացնում է մեր պատասխանատվությունը։ Նրանք, ովքեր և հասկանում են, և գործում են, ուրեմն իրենք իրենք պետք է աշխատեն և իրենց համար, և այն մարդկանց համար, որոնք որ իսկապես չեն կարող դուրս գալ։ Բայց լուծումը նա է, որ պետք է լինի իսկապես համաժողովրդական պորտկում, պորտկում, որը փագի ամեն ինչը։ Եթե դատախազությունը իրան չի ձերբակալում, ինքը հրաժարական չտալիս, պետք է մտնել իրան ձերբակալով։ Չի կարելի թողնել երկիրը այս վիճակում։ Սա կործանում է մեր երեխաների համար։ Ես իմ երեխաները թողնելով այս երկրում եմ ապրում, ամբողջ կյանքս նվիրել եմ այս երկրին։ Ինչու՞ պիտի ես տուժեմ, որ մի հատ ինչ-որ լակոտ եկելա վերցրել իշխանությունը մարդկանց խաբելով և իմ հայրենիքը ծախումա։ Չեմ հանդուրժելու, մարդ չեմ, ես մենակ էլ կպայքարեմ։ Չի կարելի դա ասել։ Եվ դրա հետ միասին ես շատ մարդ դրա հետ միասին այն ամենայնիվ հարցի առաջանում, բայց մենք կարող ենք ոտքի կանգնել, թե անհույս ենք։ Նայեք, մենք ունենք մեր Հայաստան տարածքով, Արցախի մի մասը, մենք ունենք Ռուսաստանի պես դաշնակից ու դաշնակիցների թիվը մեր շատ է,
ինձ համար ցանկացած պետություն, որը Թուրքիայի դեմ պայքարում է, իմ դաշնակիցն է։ Ու իրանք էլ մեզ սենց են վերաբերվում։ Ես ոչ չեմ անում Թուրքիայի հետ կռվելու։ Թուրքիան ինքը իր գլուխը ուտելու է ես Էրդողանի ագրեսիվ քաղաքականությամբ։ Բայց մենք բազմաթիվ ընկերներ ունենք, որոնք երբեք այս իշխանության հետ որևէ պայմանավորության չեն գնա։ Դրանք իրենց հարգող մարդիկ են։ Ոնց կարող են գնալ այսպիսի իշխանության հետ ինչ-որ համագործակցության։ Այս ճանապարհները, որ բացում են, նախ առաջ ես ասեմ, միացնի ճանապարհ կա, որ իմ Թուրքիաբանը, Թուրքիան եւ Ադրբեջանը հետարտված են, դա Նախիջևանի ճանապարհն է, միջ ճանապարհներ իրանք չեն էլ բացելու, կամ կբացեն իրանց օգուտների համար, կամ Թուրքիայից միաց ճանապարհ կբացեն, կմտնեն Հայաստանը, այնքան ապրանք կբերեն, որ Հայաստանի արտադրողները կսննկանան, բիզնեսն էլ կառնեն, դա զարգացման ճանապարհ է։ Նորից ասում եմ, զարգացումը սկսում է նրանից, երբ որ պետությունը ուժեղ է։ Պետությունը ուժեղ է, երբ որ պետության քաղաքացիները իրանք ինքնավստահ են, ապագային են նայում, հույս ունեն։ Փողը միշտ էլ կլինի աշխարհում ինչն է շատ, նավթից ավելի շատ փող կա։ Խելոք եղեք, աշխատող եղեք, այդ փողն էլ կգա Հայաստան։ Կարելի է կանգնել ոտքի։ Կարելի է կանգնել ոտքի, Աստված գիտի այս տարածաշրջանում ինչ է լինելու, կարող է դեռ մենք տամայել դուրս գանք, ես չեմ իմանում, բայց ես լրիվ համոզված եմ, որ եթե մենք խելոք ու ճիշտ թալերանենք, ու մեկ էլ մի խորհուրդ ձեզ, ես այսօր կամ վաղը դուրս եմ գալու, դուք ընտրելու եք նախագահներ, վարչապետներ, անարդ չսովորեցիք, որ ընտրում եք, մի նայեք ինքը գեղեցիկա ժպտում թե չէ, ինքը բարի է թե չէ, պիտի լինի խելոք, պետք է ունենա փորձ, պետք է լինի ազնիր, եւ պետք է տեսնեք, որ անկեղծորեն նվիրված այս հայրենիքին, թե չէ ձեզ միշտ կխաբեն, եւ սա կլինի սիզիվի աշխատանքը, որ քարը բարձրացնում է սար ինքը գլորվում է, քարը բարձրացնում է սար ինքը գլորվում է։ Այդ կոչով եմ ուզում վերաբանանեմ, որ բոլորս եկեք եղել լինենք խելոք, բոլորս լինենք մեր երկրին նվիրված ու երկիրը կզարգանա։ Նորից ասեմ, թույլ իշխանություն նշանակում է հակառակորդը գայթակղություն ունի հետ պատերազմ անելու։ Թույլ իշխանություն երբեք չի կարող ապահովել ուժեղ պետություն։ Չկա ուժեղ պետություն, չկա բարգավաճում։ Դրանք բոլորը իրար հետ կապված են։ Ես սրանով ուզում եմ ավարտեմ, եւ ես Իշխան Սաղաթելյանն էլ, Իշխան Սաղաթելյանը դաշնակցությունից է, բայց դա չի կարևորը։ Մեզ համար կուսակցություն։ Եղավ, եղավ, դաշնակցական է ծերել, եղավ։ Իր կարևոր դերը հիմա այն է, որ ինքը ղեկավարում է կազմակերպական գործը այդ ամբողջ կոմիտեին։ Ինքն էլ կպատասխանի ձեր հարցերին, եւ եթե պետք լինի երկու խոսք սկսի, իսկ ես կսպասեմ հարցերին։ Դաշնակներից լավ կուսակցություն չկա այդ հարցերին։ Չկա հասկացած։ Շնորհակալություն։ Դու ինչ մի խանգար է, որ Բարևը կհարգելի հայրենակիցներ, ուրախ եմ շատ այս հանդիպման համար, մենք այսօրվանից մեկնարկել ենք հայրենիքի փրկության շարժման այցելությունները մարզեր, ու պատահական չի, որ առաջի հանդիպումը սկսել ենք Շիրակի մարզից։ Մեր այս հանդիպումների նպատակն է նաև անմիջական շփումների միջոցով մեր մարզային բնակչությանը ներկայացնենք մեր ծրագրերը, առաջկա անելիքները, ու այսօրվա այս դաբաճան իշխանությանը րոպե առաջ հեռացնելու անհրաժեշտությունը։ Սիրելի հայրենակիցներ, 2.5 տարի առաջ Հայաստանում իշխանության եկան մի խումբ անձիկ, ովքեր իրենց գործունեության արդյունքում հետևողականորեն թուլացրեցին մեր ազգային դիմադրողականությունը, քայքայեցին բանակը, պառապեցին հասարակությանը, վաղեցին սխալ անհետևողական դավաճանական արտաքին քաղաքականություն, երկիրը բերեցին, հասցրեցին պատերազմի ընթացքում ցուցաբերեցին դավաճանություն, անգործունեություն, ու դրա համար այսօր մենք ունենք բազմաթիվ փաստեր, և դրա արդյունքում կորցրեցինք մեր հայրենիքի Արցախի 70%-ը, տվեցինք 5000-ից ավելի զոհ,
10,000-ից ավելի վիրավորներ եւ այսօր մեր երկիրը գտնվում է ծանր վիճակի մեջ։ Նոյեմբերի 9-ից սկսած ստեղծվեց հայրենիքի փրկության շարժումը, ու այս անբանումը ամենևին պատահական չէ, որտեղ սա իշխանության համար մղվող պայքար չէ, սա հայրենիքը փրկելու պայքարը, եւ դրա առաջին քայլը այսօրվա դավաճան իշխանության նորից է կրկնում րոպե առաջ հեռանալն է։ Այսօր Հայաստանում կա իշխանություն, ով ի վիճակի չէ պաշտպանել մեր պետության շահերը, իրավունքները, կարչել են աթոռիս փոք չեն գալիս և հետևողականորեն տանում են մեր պետությունը դեպի կործանման։ Այսօր յուրաքանչյուր արժանապատիվ, գիտակից, հասկացող, իր ազգի պետության մասին մտածող քաղաքացու թիվ 1 խնդիրը կազմակերպել, փողոց դուրս գալ, այս դավաճաններին հեռացնել։ Սա պետք է լինի այսօր ամբողջ Հայաստանում հայ ժողովրդի ավելին համահայկական պահանջ, որովհետև այլ ճանապարհ չկա։ Համակերպել այս վիճակի հետ նշանակում է համակերպել հայրենիքը կորցնելու հետ։ Համակերպել այս վիճակի հետ նշանակում է համակերպել վաղամիսօր ավելի աղքատ, ջլատված, կզած այս իրավիճակում մեր գոյությունը շարունակելու։ Հետևաբար, կոչ եմ անում սիրելի հայրենակիցներ, համախմբել, կազմակերպել, միավորել մեր ուժերը, չտրվել սադրանքների, այսօրվա մեր պայքարը նաև այն քաղաքացիների համար է, ովքեր չհասկանալով նման սադրանքների են դիմում, այն քաղաքացիների համար է, ովքեր քիչ առաջ փորձ էին անում մեր ճանապարհը փակել։ Ես այսօր հասկացա, որ մենք շատ ավելի կարևոր գործ ունենք անելու հենց այդ քաղաքացիների համար։ Հետևաբար, չնայած բոլոր սադրանքներին, չնայած բոլոր քայլերին, մենք պետք է կազմակերպենք, համախմբվենք և գնանք առաջ հանուն հայրենիքի փրկության։ Շնորհակալ եմ բոլորիցս։ Եթե ունեք հարցեր, սիրով պատասխանեմ։ Երկիրն այսօրի գլխավոր թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Լրատվությանը շարունակեք հետևել երկիրմեդիա.am-ում, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։